Ի սկզբանե նախատեսված էր, որ նորակառույց դպրոցն իր դռները բացի նոր ուսումնականին, սակայն դպրոցի նախկին շենքը վթարային էր, իսկ 2 տարի առաջ երկրաշարժից առաջացած ցնցումներից շենքը դարձել էր խիստ վտանգավոր պարապմունքների համար։ Դպրոցի կոլեկտիվի ամբողջ հասարակության կողմից հարց բարձրացվեց, որպեսզի նորակառույց դպրոցի աշխատանքները արագացվեն։ Դեռևս դպրոցական շենքը իր հարմարություններով, իր սպորտդահլիճով, իր ճանապարհներով դեռևս իհարկե պատրաստ է։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, մենք նպատակը հարմար գտանք, որպեսզի երեխաների անվտանգությունը ապահովենք։ Հունվարի կեսերից միացվել է կենտրոնական ջերուցումը, ինչ և արագացրեց դպրոցի տեղափոխման հարցը։ Փետրվարի 22-ից արդեն պարապմունքներն անցկացվում են նոր շենքում, նոր ու հարմարավետ պայմաններում։ Դպրոցը նախատեսված է 300 երեխայի համար, սակայն նման մեծ համայնքի համար երկարք շենքը իր հնարավորություններով չի բավարարում առկա պահանջարկը։ Դպրոց է հաճախում 229 աշակերտ։ Կարմիր շուկան մեծ համայնքա և երիտասարդությունը իհարկե այդտեղ պայմաններ կա, քանի որ աշխատատեղեր կա, երիտասարդությունը այդտեղ իհարկե մնում է, դրա համար աշակերտների քանակը մեզ մոտ ամեն տարի ավելանում է, նախատեսել են 12 դասարան, բայց հիմա մեզ ունենք 13 դասարան, դրա համար դասարաններից մեկը ջծրել ենք կաբինետներում, դասերը պարապում, ստիպած հնարավորություն չկա։ Դժվարությունների մեծ մասն արդեն անցյալում է։ Չնայած դրան, դպրոցի տնորենն ասում է, որ սանհանգույցի հետ կապված խնդիրներ ունեն։ Մենակ սանհանգույցներն որ լավ չի աշխատում, ջուրաթափվում սանհանգույցներից, անցնում է նկուղը, այդ հարցով զբաղվում ունի Պիտիկյան սարքին։ Դպրոցին կից նախատեսվում է կառուցել մարզադահլիճ, որի հիմքերն արդեն դրվել են։ Մինչև կառուցումը դարձյալ ստիպված են ֆիզկուլտուրա առարկան անցկացնել հարմարեցված պայմաններում։ Նույն բանը եղել է հին դպրոցում, այս 10 տարի է առանց սպորտդահլիճի, բայց մեր աշակերտները սպորտից շատ լավ են, հետո բացի սպորտից էլ այս տարի էլ հաջողություններ ունեցել ենք առարկայական օլիմպիադաներում, շրջանային 2 աշակերտ առաջին տեղն են գրավել, մասնակցել հանրապետական օլիմպիադային։ Ինֆորմատիկայի կաբինետի 10 համակարգիչներին այս տարի ավելացել է ևս 11-ը։ Դասարանը ապահոված է համացանցով։ Շուշայի տեխնոլոգիաների համալսարանի նվիրատվության շնորհիվ գործում է նաև օնլայն կապ։ Մի քանի առարկայական կաբինետների կահավորման գործը ընթացքի մեջ է։ Քիմիայի, ֆիզիկայի, տեխնոլոգիայի, զինվորական նախնական ռազմական պատրաստականության այցենյակն էլ իհարկե կահավորման կարիք ունի, միամսում հնարավոր չի բոլորը հարցնել, բայց կամաց-կամաց սեպտեմբերի 1-ին թվում է այդ աշխատանքները ավարտված կլինեն։ Առաջկայում կսկսվեն դպրոցի բակի բարեկարգման աշխատանքները, դպրոցը կհամալրվի մարզական գույքով և անհրաժեշտ պարագաներով, այնպես որ նորակառույց կրթօջախը նոր ուսումնական տարին կդիմավորի առավել հարմարավետ պայմաններում։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր